einmal. Ես ուզում եմ, որ այս աղջիկը մնա այս գյուղում ապրի։ Ինչ եք ուզում, ես ինչ եմ ձեզ արել, ես իմ աշխատանքն եմ կատարել, դուք իմ վրա գորգորում եք, ես իմ աշխատանքն եմ կատարում։ Լսի, աղջիկ ջան, ուրեմն… Ասեք, ինձ վրա գորգորում են այստեղ միայն ոստիկանները, մեկ էլ դուք եք ապ գորգորում։ Հա, ուրեմն լավ է, մաղե գորգորում։ Եթե ներկայացնում ես, ուրեմն աղջիկ ջան, ես քեզ էլ եմ լավ ճանաչում, քո սեփականատերեր իրեն եմ լավ ճանաչում։ Ես սեփականատեր չունեմ, դու գնացեք ձեր սեփականատերերին։ Հենա մի հատ մի րոպե, հանգիստ խոսանք, էլ մի րոպե, հանգիստ խոսանք, էլ հանգիստ, մի րոպե, մի րոպե, Արա Նազարյանը կասեց, Գեգամ նա եկել է Գեգամ գյուղի բնակիչ իրա… Իրա… Ես որ գյուղի բնակիչ եմ։ Դու չգիտեմ, ոսկե պարուցես կամ Երևան։ Ինձ համար, ինձ համար ոսկե պարուք իրանց տարբերություն կա։ Հա, կա տար։ Չկա ինձ համար, եթե քեզ համար իրանց կա, ինձ համար չկա։ Ես պարզ ասում եմ։ Ինձ համար չկա, հայրենիքի, հայրենիքի սամանը ինձ համար ոսկե պարուք չի պրծնում։ Բա որտեղով է պրծնում։ Ոսկե պարից միջև Արցախ։ Արցախ։ Հա, բա հիմա քեզ էստեղ։ Բա հիմա։ Բա ինչի Արցախում ես։ Դու պետք է Արցախի հարցը լուծեր, ես ոչ թե ես չլուծեմ։ Դու եք պատգամավոր, ես ոչ թե ես։ Դուք էդ հարցը պետք է բարձրացնեք։ Ուրեմն ասում եք 6000 տարվա խորը գիտելիքներով ազգ ենք, չէ՞։ Հա, բայց անթատ ապացուցում եք, որ տենք։ Ինչո՞ւ ենք ապացուցում։ Ինչո՞ւ ենք ապացուցում։ Այսինքն էս ժողովուրդը համակերպել։ Համակերպել։ Մի համակերպել։ Մի համակերպել։ Լավ, Գեգամ, հարցը մնա ճանապարհը խեք, փա ինչի նպատակ։ Ես քեզ մի հատ բա, դու առաջարկի ինչի առաջարկում ես։ Ես չեմ ասել, որպես Կիրանի Կիրանցի գյուղացի, քո այսօր գյուղի հարցը դրված է, ի՞նչ առաջարկ ունես քո գյուղացիներին։ Քերվի ժողովուրդը ոչ ես։ Քո առաջարկը ի՞նչ է։ Ի՞նչ է։ Ի՞նչ է։ Դու ի՞նչ ես առաջարկում։ Ես առաջարկում եմ։ Որպես քեզ գյուղի պատգամավոր, որպես գյուղացի հանգի, այսինքն խնդիրները լուծի։ Ո՞վ լուծի անունը դու։ Գյուղացու անունը մեկը հիմա այդտեղ շեշտի, ասա Պողոս, էլ էս հարցը լուծի։ Բնակիչները։ Էս ձեր գյուղացիներն են ամբողջը։ Ներողություն, էստեղ դուք, էստեղ բա ո՞վ լուծում ես հարցը, մեկին շեշտի կոնկրետացնել։ Մենք էլ թողենք մանիպուլյացիա։ Ուրեմն այդ մանիպուլյացիան, որ դու հիմա անում ես, աղջիկ ջան, ես 88 թվից, ես գիտեմ, այս գյուղը իմ համար թանկ գյուղ է, ու քո համար թանկ գյուղ չի։ Դուք էստեղ բնակվում եք, իմ համար շատ թանկ գյուղա։ Թանկ գյուղ չի։ Եթե թանկ գյուղ լներ, դու այս գործով հիմա ստեղ չես։ Դեմ եք, այսինքն դուք դեմ եք, որ ես ուղի հերարցակում իրականացնեմ։ Ահա, ես դեմ եմ։ Ֆիքսենք, որ Հայաստան խմբակցության падգամավորը դեմ է, որ ես ուղի հերարցակում իրականացնեմ։ Ուրեմն ես ֆիքսում եմ, որ դու բաց նպատակներ եք հետապնդում եւ Աստված ձեզ դատավոր ու դատաստան։ Սպասի։ Հասկացա՞ր։ Ինչ հավիրել են այստեղ բոլոր գյուղացիները։ Ինչ եկել է զմարկած մեջ չեք եմանեք անեմ։ Ինչ ես ասեցի։ Ինչի մասին եք ասում։ Նա, հստացի մի գնա։ Քեզ ո՞վ է հանձնարարել։ Քեզ ու։ Քեզ հանձնարարին ինչ չեն կարող հանձնարարել։ Պատմեմ։ Հա։ Եկել ես բանը ցարքը մեզ մեկը չնկարի, այն մեկը չնկարի։ Ո՞նն պատեփլա։ Ինչ ա ինչ ես։ Բարի ասես։ Գիտակցում ես ինչ ես։ Բարի ասես։ Դուք դե՞ք։ Ես քեզ եմ։ Տաճան, որևէ մեկը էստեղ դեմա ժողովրդի, որ ես ուղի հերարցակում եմ իրականացնում։ Որևէ մեկը դեմա, որ ես այդտեղ ուղի հերարցակում եմ իրականացնում։ Չէ, սա արձագանքի, ոչ մեկը դեմ չէ։ Դու գործը տարա։ Աղջիկ, քեղեքել են քո գործը կատարե։ Ոչ մեկը չի դակել, ավելի քս ավատես է այն։ Բայց ես ի՞նչ եմ, ես խոսում եմ ինքը եկել է մեջ հանգե։ Ինքը ո՞վ է որ մեջ հանգե։ Հակել քանի քանի գնացեք, ինչ ուզում եք արեք։ Գնացեք, ինչ ուզում եք արեք, շարունակեք։ Շարունակեք նույն ձևով։ Գնացեք, համոզան, ձևով շարունակեք։ Դակ մոչ մենակ խոհ հաթաթրեք։ Ոնց չեք հասկանում, ձեր չի հասկանում։
Չէ, բանը, իրաց երեխու շիրիմը ստեղ չէ, իրաց երեխու շիրիմը ստեղ չի, իրաց պապերի գերեզմանը ստեղ չի։ Ուզած հայլի, որ ես ճանապարը չաշխատի, հագեք։ Անի ճան, ինչ ես այդքան նկարում, որ հոնորարը չշատ տան, հմ։ Դրա համար ես նա չես ամաչում։ Ես քիչ առաջ ձեր որդու նաև հուշակարն էի նկարում, ուղիղ հերարցակմամբ։ Ես ցավում եմ, որ դուք այստեղ եք։ Դու չես ցավում։ Դուք եք ցավում, ներողություն, ամենայն ի՞նչ նպատակ եմ իրականացնում։ Ի՞նչ վատ նպատակ։ Ես ձեր դեմ դատական հայց եմ ներկայացնելու։ Ինձ էս ամբողջ գյուղն է հրավիրել։ Ինձ ամբողջ գյուղն է հրավիրել։ Ինչի՞ եք եկել ու իմ օպերատորին ասում դադարեցնի նկարահանումը։ Ով իրավունք ունի ասում։ Ես էլ իմ սահմանադրական, ես հիմա դուք այստեղ ես, որ ինձ դուք եկել եք հանրային միջոցառմանը եւ դուք եկել եք այստեղ ներողություն, դուք հրահրում եք այստեղ, դուք եկել եք եւ բնակիչներին հրահրում եք, դուք եկել եք եւ բնակիչներին հրահրում եք, աղջիկ ջան, քեսուտ խոսք չես ամաչում, չես ամաչում, չգորակին վրա հարգելով դուք եք ծխախոս, հարգելով ձեր վիշտը, ես կարա հարգեմ, ես հարգում եմ ձեր վիշտը, դուք հարգեք, ձեր վիշտը դուք հարգեք, մյուս անգամ վիրավորեցիք դատական հայց կներկայացնեք, արայով կգնաք, ձեր ընտանիքի կանանց հետ կխոսեք, արայով եմ խոսալու, արայով, դու արայի արժանիքին ես, եկեք մենք առանձին խոսանք, խնդրում եմ, գնաց հակ իրանց եկել եք Արցախ հետ կուսանեք, ինչ եք եկել նկարում, բա գնաց Ստեփանակ, ես ինչ ով իրավունք ունի ինձ ասել, ես դեսա նկարանում անեմ թե ոչ, ով իրավունք ունի ինձ ասել, ով ինձ իրավունք ունի ասել, դու լրագրող ես, ինքը լրագրող, հա այդ հարցա, շատ հարցա լրագրողը, ի՞նչն է հարց, ո՞տե դու ես պրովոկացիա, ի՞նչ պրովոկացիա եմ արել, ապացուցեք, ի՞նչ եմ արել, ի՞նչ եք խոսում, պան Նազարյան, ամեն բառի համար ապացուցեք, զատական հայց, ի՞նչ եք ճանաչում, արտահայտվեք, ուղղակի ձեր շահերից ելնելով չեմ ասում, ես ձեր շահերից ելնելով շատ բան չեմ ասում, բայց արդեն կասեմ, կարող է որ Նիկոլ Փաշինյանի հետ եք աշխատել, այդ կապերն են հիմա այստեղ գործում, կարող է որ Նիկոլ Փաշինյանի տուն եք մտել, դուրս եկել, այդ կապերն են հիմա այստեղ գործում, մի խոսեցրեք ինձ, մի խոսեցրեք, ой ինչ հրաշալի ելույթ, ու դուք լրագրող եք, իսկ դուք պատգամավոր եք, ուզում եմ հասկանամ, այս ձեր վարքագիծը, Հայաստան խմբակցությունը կիսում է, ես պաշտոնապես հարցնում եմ, Հայաստան խմբակցությունը կիսում է իր պատգամավորի այս վարքագիծը, դի պրովոկատոր ես, գնա աղջիկ ջան, ապրես, հրաշալի պրովոկատոր, Անի, ես մենք մստում եմ ցավը տալ, գնացեք։